Երիտասարդությունը գործողության մեջ ծրագրի շրջանակներում անցած շաբաթ կապանում էր Բուլղարիայից ժամանած աշակերտական պատվիրակությունը։ Նախնական պայմանավորվածության համաձայն հյուրերին դիմավորեցին Կապանի համար 2 ավագ դպրոցի աշակերտները։ Երկու դպրոցների միջև ձեռք բերված պայմանավորվածության համաձայն բուլղարացի հյուրերը պետք է մի քանի օր անցկացնեին Կապանում ծանոթանային մշակութային վայրերին, քաղաքի տնտեսությանը, բնապահպանական ծրագրերին։ Նախատեսված էր Հայաստանի և Բուլղարիայի համապատասխան տարիքի 14-ից 17 տարեկան աշակերտների համար, ընտրվել են մեր դպրոցի լավագույն աշակերտները, ովքեր լավ սովորում են, ունեն առաջադիմությամբ գերազանց արդյունքներ, մեդալի թեկնածուներ են, օլիմպիական հաղթողներ են, դասարանի աշակերտները տարբեր են ընտրվել, իրենց ընդունակություններով, անգլերեն լեզվի իմացությամբ, շատ լավ կազմակերպված խումբ և թիմ են, ունեն բավականին հետաքրքիր ծրագրեր, որովհետև պրոյեկտը ինքը հագեցած ծրագիր է, նպատակն էր ընդգրկել կրթական, մշակութային և բնապահպանական խնդիրները և փորձել գտնել երիտասարդների համագործակցության արդյունքը, ինչ նրանք տեսան, ինչ յուրացրին և ինչպես են նայում ապագային։ Բուլղարիայում էլ հավանաբար նույն ծրագրի շարունակությունն է, այն ինչ որ մենք այստեղ Կապանում կիրականացնենք, կկազմակերպենք բուլղարացի հյուրերի համար, նույնը բուլղարացիները կկազմակերպեն մեզ համար արդեն Բուլղարիայում։ Ծրագրի շրջանակներում նախատեսվում է նաև Կապանի համար 2 ավագ դպրոցի աշակերտների այցը Բուլղարիա։ Ընդգրկված են 14 աշակերտներ և բուլղարական կողմից և հայկական կողմից, թվով աշակերտները 14 աշակերտներ, որոնք արդեն ունեն յուրաքանչյուր իր լավ պատրաստ է, գիտի իր պարտականությունը, իր անելիքները, իր խնդիրները և հուսանք, որ հաջողված և բավականին հետաքրքիր ժամանցային ծրագիր մեզ դեռ սպասում է և գիտական, և ժամանցային, և մշակութային, որովհետև մենք պետք է ծանոթացնենք Կապանը, մեր տարածաշրջանը, մեր Հայաստանը, մեր կրթական համակարգը, մեր էկոլոգիական խնդիրները և նույն ակնկալում ենք նաև բուլղարացիներից։ Աշակերտներին բավական ուրախացրել էր նոր ընկերների ձեռքբերումը, թեպետ նրանք լեզվական երկուստեք ընկալելի հաղորդակցության միջոց չունեին, այդուհանդերձ փորձում էին անգլերեն կամ ռուսերեն լեզուն օգտագործելով հասկանալ միմյանց։ Ծրագիրը շատ կարևոր է մեզնից յուրաքանչյուրի համար, որովհետև սա առաջին անգամ է մեր դպրոցում նման ծրագիր կազմակերպում, այսինքն ձևաչափը կոնկրետ նոր էր մեզ համար, ակնկալիքները մեծ են, ցանկանում ենք լավ ընկերական շրջապատ ունենալ, օրինակ անձամբ ինձ համար շատ հետաքրքիր էր, թե ինչպիսին են մեր հասակակիցները այլ երկրներում, շատ հետաքրքիր, հետաքրքիր է շփումը, հետաքրքիր է իրենց մշակույթը, իրենց սովորույթները, առհասարակ մեզ ամեն ինչ հետաքրքիր է իրենց հետ կապված։ Ձգտելու ենք տարբեր պատմամշակութային վայրերում լինել, օրինակ խոր վիրապում կլինենք, հնավանքում կլինենք, Տաթև կմեկնենք, կփորձենք նաև կազմակերպում է նաև ֆոլկլոր կոչված երեկույթ, որի ժամանակ մենք կփորձենք մշակույթի մեր պարերի միջոցով ավելի սերտ հարաբերություններ հաստատել միմյանց հետ։ Это прекрасный город. Приехали мы в величественные горы, очарованные мы Кавказом, исключительно величественные горы. Природа прекрасная. По местам очень строгая, по местам очень похожа на болгарскую природу. Կապանի քաղաքապետարանում կազմակերպվեց կլոր սեղան, որի ընթացքում հյուրերը ծանոթացան տեղացիների հետ։ Հարգելի եւ շատ սիրելի բուլղարացի հյուրեր. Dear our friends from Bulgaria. Ձեզ համար շատ սիրելի աշակերտներ. Our dear students. Տերակասեմ ձեզ առայն մասին, որ Եվրոմիության կրթական և մշակութային հարցերով զբաղվող երիտասարդությունը գործողության մեջ ծրագրի շրջանակներում, Կապանի թիվ 2 ավագ դպրոցը և Բուլղարիայի արտոնագրական քաղաք հանդիսացող Զալգիրիսկայի, ուրեմն Փայսի հնդարեսական կրթահամալիրը շահել են այս ծրագիրը։ Փոխանակման ծրագրի շրջանակներում ընդգրկված են բնապահպանության և ծանոթացում կրթական համակարգին, մշակութային արժեքներին և ավանդույթներին։ Բայց ես ասեմ, ինձ համար շատ կարևոր է մեկ բան, որ մենք հայերս ծանոթանում բուլղարացի աշակերտներին, երեխաներին և կարծում եմ, որ այս 1-2-3 օրվա ընթացքում մենք ավելի շատ խորը կիմանանք Բուլղարիա մասին և ձեր երեխաները ավելի շատ կիմանան մեր Սյունիք աշխարհի մասին։ Արդեն հաջորդ օրը հյուրերն այցելեցին Dundee Precious Metals Կապան ընկերություն, այնուհետև ընկերության կողմից շահագործվող Պոչամբարի տարածք։
Խիաոնո փոչամբա, որովհետև դա դարմա արտադրության փոչ էր։ Արտադրանք վերցրեցի, այն 95% դարմա փոչ։ Սա դրա համար կոչվում է փոչամբար։ Պայստավորվում է այստեղ։ Երկու պատերով աշխարհում ոչ մի հանքարդյունաբերական կազմակերպություն առանց փոչամբարի չի կարող աշխատել։ Ուղղակի կա փոչամբարների տարբեր տեսակներ, չեմ ուզում տեխնիկական շատ տենց ուրիշ բաներ ասեմ, բայց մեր փոչամբարը ամենա ցենց ասեմ շահագործման տեսանկյունից ամենամտած փոչամբարներից մեկն է համարվում։ Դպրոցում նույնպես տարատեսակ միջոցառումներ անցկացվեցին։ Եղան այցելություններ Գարեգին Նժդեհի, Բաղաբուրջի հուշահամալիրներ, ինչպես նաև մարզի տեսարժան այլ վայրեր։ Այսօրերին Բուլղարիայում է Կապանի համալ 2 ավագ դպրոցի պատվիրակությունը և կվերադառնա միայն սեպտեմբերի 18-ին։ Հարկ է նշել, որ ծրագիրը կյանքի է կոչվել Dandy Precious Metals Կապան ընկերության և Եվրոպական կառույցների համաֆինանսավորմամբ։ Ընկերության գլխավոր տնօրեն Հրաչ Ջաբրայանի կարծիքով նման ծրագիրը թույլ է տալիս կապանցի աշակերտին հասկանալու բուլղարացի հասակակիցներին, իսկ մշակույթների փոխանակումը կնպաստի ինչպես հետագա համագործակցությանը, այնպես էլ աշխարհ ճանաչողությանը, ինչի համար էլ ընկերությունը իր նպաստն է բերել ծրագրի կայացմանը։ Նոր ուսումնական տարվա երկրորդ շաբաթը նույնպես ավարտվեց։ Ուստի կարելի է ասել, որ դասապրոցեսը լիարժեք հունի մեջ է ընկել։ Այս տարի նախորդ տարվա 1502 աշակերտի փոխարեն մարզի դպրոցներն ընդունել են 1509 առաջին դասարանցի։ Առաջին դասարանցիների թիվը չի նվազել, դեռ մի բան էլ ավելին, եթե 12-13 թվականին կոմպլեկտավորումով եղել է 1502 աշակերտ, այս տարի առաջին դասարանցիների թիվը 1509 է։ Սա իհարկե լավ ցուցանիշ է, որ գոնե պահել թիվը մնացել է նույնը, բայց ցավոտ բան կա, որ կան դպրոցներ, որոնք առաջին դասարանցիներ չունեն։ 11 դպրոց այս տարի չունի առաջին դասարանցիներ, որոնցից 7-ը Կապանի տարածաշրջանում, 3-ը Սիսիան, 1-ը Գորիս և ոչ թե 11, ուրեմն 13, 2-ն էլ Մեղրի տարածաշրջանում։ Երբ որ դպրոցը չունի առաջին դասարանցի, սա ինքնին արդեն խոսում է այն մասին, որ մի օր կարող է ինքը կանգնել փակման եզրին։ Չնայած այն հանգամանքին, որ հանրակրթական որոշ հաստատություններ առաջին դասարան չունեն, այնուամենայնիվ ի ուրախություն բոլորիս, մարզում դպրոց չի փակվել։ Դպրոց չի փակվել այս տարի, չի օպտիմալացվել, չի փակվել, և պետք է ասեմ, որ այդ թիվը, որ նշեցի, որ առաջին դասարանցիներ չկան, մի քիչ ուղղակի 13 է դարել, ի տարբերություն անցյալ տարվա 12-ի, անցյալ տարին կարծես թե նույն համաչափության պաշտպանվել է, և հիմնականում արդեն դպրոցներ կան, որոնք վտանգված են դառնալ առանց կրտսեր դպրոցի և ունենալ միայն ավակ տարիքի երեխաներ, դա կապված նրա հետ, որ գյուղից շատ դժվար են շատ հաճախ քաղաք գալիս։ Այս առումով շատ մտահոգիչ է և շատ ցավոտ այդ գյուղերի դատարկման խնդիրն է, հիմնականում դա գյուղական դպրոցներն են, որոնք այսպիսի ցուցանիշ ունեն։ Ուսուցիչներ կան, որ այս կամ այն պատճառով զրկվել են աշխատանքից, այդպիսիք շատ չեն, ասաց Սյունիքի մարզպետարանի կրթության, մշակույթի և սպորտի վարչության պետի պաշտոնակատար Նաիրա Ավանեսյանը։ Դեռևս քանակը չկա, թե ինչքան են դուրս մնացել, քանի որ առաջիկա շաբաթը մենք նոր հաստիկացուցակների հետ կապված աշխատանքները պետք է իրականացնենք, բայց բնականաբար ամեն ինչ արվել է, որ ուսուցիչ դուրս չմնա, որովհետև այսօր աշխատանքի խնդիրը շատ կարևորվում է։ Իհարկե նաև սկսվում է ինչ-որ տեղ դեռևս պաշտոնական չկա և դպրոցների օպտիմալացման և ուսուցիչների օպտիմալացման նոր փուլ, որը կարող է կապվել նաև համայնքների խոշորացման հետ։ Իհարկե դա դեռևս նախագծային, բայց այդպիսի աշխատանք, այդպիսի պրոցես, որ ուսուցիչներ են կրճատվում կամ ուսուցիչներ են դուրս մնում, որպես այդպիսին չկա, այլ բան է, որ աշակերտների թվի պակասման հետ կարող են որոշ հաստիքներ, ինչու՞ չէ նաև վարչական հաստիքներ, կամ կրճատվել, կամ ընդհանրապես դպրոց կարող է չունենալ։ Դա արդեն կապված այն չափորոշիչների, այն սահմանված ձևերի հետ, որոնք թույլատրում են դպրոցին ունենալ այդ հաստիքները։ Կրթության և գիտության նախարար Արմեն Աշոտյանի Սյունիքի մարզ կատարած այցի ժամանակ հարց բարձրացվեց մարզում մանկավարժների դրույքի չափի վերաբերյալ, որը կազմում է 82 000 դրամ, այն դեպքում, երբ մարզից դուրս այն կազմում է 96 000 դրամ։ Նախարարը հայտարարեց, որ այդ որոշումը դպրոցների տնօրեններին է։ Ուստի եթե տնօրենը որոշի ուսուցչի համար որպես դրույքի չափ սահմանել 96 000 դրամ, նրան կթույլատրեն դա, թե ոչ։
ֆինանսական մասը, թե ինչքան կարող է դպրոցը ունենալ հնարավորություն եւ ինչպես կարող է վարձատրվել, այդ մասը քննարկում է ֆինանսական վարչության հետ։ Մենք հանդիպումներ ենք ունեցել ֆինանսական վարչության պետի հետ, մարզի տարածաշրջանների տնօրենների հետ, եւ այդ հարցը քննարկվել է նաեւ հանդիպումների ժամանակ, բայց որպես ֆինանսական մաս կարծում եմ ֆինանսիստը ավելի ֆինանսական վարչության պետը ավելի լավ դա կներկայացնի, այն առումով, որ դպրոցները անցել են աշակերտի ֆինանսավորման, եւ եթե այդ սկզբունքով առաջնորդվում ենք, մարզի փոքր դպրոցները եւ շատ դպրոցներ կարող է ֆինանսական միջոցները չհերիքի դպրոցը պահելու, ֆինանսավորելու համար, եւ շատ հաճախ վերաբախշումներ է արվում։ Այս մասով ես երևի փորձեմ խույս տալ այս հարցի պատասխանից, որովհետեւ դա ավելի շատ ֆինանսական պատասխանատուները կարող են լիարժեք պատասխանել, քանի որ հարցը իրոք բարձրացվեց նաեւ նախարարի մոտ, եւ գիտեմ, որ նախարարը նման պատասխան է տվել, կարծում եմ լավ կլինի, որ քննարկեք նաեւ իրանց հետ։ Նաիրա Ավանեսյանը նշեց, որ իր գլխավոր խնդիրներից է նաեւ դպրոցներում վերջ դնել դրամահավաքությանը։ Քանի որ հասարակության մեջ կրթության հետ կապված հարցերը, դպրոցի հետ կապված հարցերը շատ խոցելի են եւ շատ մեծ հնչեղություն են ունենում, տնօրենների հետ խորհրդակցություններում հատուկ նշվել է, որ ավելորդ ոչ մի դրամահավաք դպրոցներում չկազմակերպել, դրա իրավունք չունեն։ Ավելորդ տոմսավաճառություն, գրքավաճառություն, տարբեր տեսակի այդպիսի բաներ ձերծ մնան։ Եվ մեզ էլ, երբ որ դիմում են նման հարցերով, մենք փորձում ենք սկզբունքորեն դրան դեմ գնալ, այն առումով, որ դպրոցը պետք է կատարի իր ֆունկցիան, այսինքն ինքը պետք է ուսումնական պրոցեսը, աշակերտի սոցիալականացումը, համայնքում իր դերը ունենա նաև, եւ ասվել է, որ հրահանգված է, որ նմանատիպ միջոցառումներից, նմանատիպ դրամահավաքությունից, ամեն տեսակի երևույթներից, տգեղ երևույթներից զերծ մնա, որովհետև այսօր կարիք կա, որ ուսուցչի վարկանիշը եւ դպրոցի վարկանիշը շատ բարձր լինի։ Իսկ երբ որ ուսուցչը եւ դպրոցը դրամական հարաբերությունների մեջ է մտնում ծնողի աշակերտի հետ, ինքը արդեն խոցելի է դառնում։ Այլ բան է, որ շատ պետք է ուժեղանա շրջանավարտների խորհուրդների, դպրոցի այն ծնողների, ովքեր որ կարող են աջակցել դպրոցին, կարող են ինչ-որ միջոցառումներ, ծրագրեր իրականացնել, որ ուղված կլինի դպրոցի բարելավմանը, դպրոցում որոշակի հարցերի լուծմանը։ Սակայն այս բոլորը պետք է կարողանալ կազմակերպել իրավական դաշտում, իրավական հիմքերով, եւ ոչ թե ամեն մի խնդրի համար ծնողին ասել՝ դրամահավաքություն ենք սկսում։ Շատ հաճախ տետրեր են վաճառվել դպրոցում, որոնք աղմուկ են բարձրացրել, կա նախարարի հստակ հրահանգը, որ ոչ մի տեսակի տետր չի կարող վաճառվել դպրոցում, բացառությամբ թեմատիկ եւ կիսամյակային գրավորների տետրերը, դա էլ միայն ծնողական խորհուրդների համաձայնությամբ։ Միջեցված է հրահանգ նաեւ դպրոցներին, որ ստանան ծնողական խորհուրդների համաձայնությունը, աշխատանք տանեն, որ եթե իրոք դա պետք է, ծնողը գիտակցի, որ դա պետք է, դա անհրաժեշտ է իր երեխային, նոր սկսեն նմանատիպ միայն այդ տետրերը, եւ քանի որ այդ տետրերը իրոք անհրաժեշտություն են, որովհետեւ այսօր ծրագրով է պարտադրված թեմատիկ եւ կիսամյակային գրավորները։ Թե ինչքան կհաջողվի, դա ժամանակի մեջ կփորձենք նաեւ վերահսկել, իհարկե վերահսկողությունը շատ կուժեղացնենք, բնականաբար մարզը մեծ է, դպրոցների քանակը շատ, բայց կփորձենք ինչ-որ մեթոդներ մշակել, որ կարողանանք այդ ամենը վերահսկել։ Շատ կարևոր է այստեղ նաեւ, որ հարցը առաջանում է, ծնողը շատ ազատ կարողանա դիմել նաև մարզպետարան, կրթության վարչություն, որովհետև շատ կարևոր է հարցը բարձրացնել, քննարկել եւ լուծում տալ, քան թե հարցի մասին ուղղակի խմբավորումներում քննարկել եւ ոչ մի ձեւով չբարձրացնել։ Այս տարի Հայաստանի շատ դպրոցներ աշխատում են հնգորի ռեժիմով, այդ թվում նաև Սյունիքում, սա իհարկե եւ դրական եւ բացասական կողմեր ունի։ Այս տարի դպրոցի շատ դպրոցներ ցանկացան անցնել 5-օրյա աշխատանքային ռեժիմի, ասեմ ձեզ, որ հանրապետության մարզերի մեծ մասում արդեն երևի Տավուշի մարզն է մնացել, նայել կարող է արդեն այդ թուլն է, քննարկումներ կար, հիմնականում բոլորը անցել են 5-օրյայի, որը նպատակ ունի, որը ունի իր դրական եւ բացասական կողմերը, բնականաբար դա միանշանակ չի կարող ընդունվել, եւ երբ որ քննարկում ենք դրականը եւ բացասականը, դրական ավելի շատ է, թեկուզ այն առումով, որ երեխան եւ ծնողը հնարավորություն ունեն երկու օր իրար հետ շփվելու, հնարավորություն ունեն լիարժեք հանգստանալու։ Ինչու՞ չէ նաեւ, երբ որ երեխան դպրոցից տուն է գնում ու գնում է որևէ պարապում գալիս, դեռևս ծնողը աշխատանքից չի վերադարձած, չի լինում, իսկ այս պարագայում նա դառնում է, որ դպրոցում զբաղված է, հետո որևէ խմբակ գնում գալիս է, եւ ծնողը արդեն տան է, այսինքն երեխայի անվտանգությունն էլ այստեղ կանոնավորվում է։
մի քիչ պայուսակի ծանրությունն է ավելանում մի դասա մի առարկայի չափով, դա նույնպես քննարկվել է տնօրինների հետ, որ հնարավորինս այնպիսի ձևեր սահմանեն, որ երեխան կարողանա այդ ծանրոցներ իրա, որտեղ իրոք դժվար է օրական այդքան ծանր պայուսակը տանել դպրոց և վերել։ Հիմնականում մեծ մասը ցանկացել է, իհարկե դա եղել նաև ցանկությամբ, օրենքով կանոնավորվում է, դիմել են մարզպետին մանկավարժական խորհուրդներում քննարկում ունենալուց հետո, և հիմնականում մարզի ուսումնական հաստատությունները անցել են 5-օրյա աշխատանքային ռեժիմի։ Հունի մեջ ընկնում են, ժամանակի հետ կհարմարվեն, կզգան և առավելությունը, և ասենք, եթե լինի նաև բացասական կողմերը, կփորձեն քննարկել, հասկանալ ինչպես կարելի դրանք լուծել։ Իսկ այսօր այդ դպրոցների աշակերտների բողոքը շատ հաճախ նույն է դայ առարկայական ծանրաբեռնվածությունից, այստեղ շատ եմ կարևորում և փորձելու ենք հետամուտ լինել, որ նոր ուսումնական մեթոդները մտնեն դպրոց, վերջապես այսօր չենք կարող հին մեթոդներով երեխա դաստիարակել և երեխային թողնել գրատախտակի մոտ մենակ կավիճով միայնակ պատասխանություն կրելուց, դա չենք կարող։ Այսօրվա նորագույն մեթոդները թույլ են տալիս, որ երեխան կարողանա և խմբային աշխատել, և այլ մեթոդներով աշխատել, և ինչքան հնարավոր է նրա ունակությունները կարող են դրսևորվել։ Իդեպ առաջիկայում մարզի կրթական ոլորտում երկու խոշոր ծրագիր է իրականացվելու։ ՄԱԿ-ի համաշխարհային պարենի ծրագիրն է, որի նպատակն է 1-ից 4 դասարանի երեխաներին ապահովել տաքսնդով, և արդեն դպրոցները ընտրված են, քննարկված են, մի քիչ խնդիրներ են առաջացել քաղաքային դպրոցներում կապված թվականակի և պայմանների բացակայության հետ։ Քննարկվում է նաև, որ դպրոցը չի կարող տաքսնդ տալ, գոնե 4 սնունդ տա, բայց քանի որ 4 սննդի պարունակությունը ինքը մի քիչ քանակը քիչ է, մենք քննարկել ենք ծրագրի ղեկավարների հետ, որ գոնե այն դպրոցները, որոնք ավելի անապահով ընտանիքների են սպասարկում, գոնե 4 սնունդը հասնի քաղաքային այդ դպրոցների։ Գյուղական դպրոցների մեծ մասը հիմնականում ամբողջ մարզի տարածքով ընդգրկված է ծրագրում, քաղաքային դպրոցներ էլ կան, բայց քաղաքային դպրոցները որոշակի խնդիրներ կան, որոնք ժամանակի հետ կլուծվեն, միգուցե մինչև հունվար այդ դպրոցներն էլ միանան, որովհետև արդեն կա կառավարության ծրագիրը, որը նախարարը այստեղ նշեց, Վայոց ձորում պիլոտն է արվելու ծրագրի, 14 թվականին, 15 թվականից Սյունիքի մարզի վարարատի մարզը ընդգրկվելու են այդ ծրագրի մեջ, և դա է նորից կրսեր տարիքի երեխաներին տաք որևէ խմելու բան, թե կաղատ կակաո ինչ կլինի կորոշեն, և փոքրիկ թվացկաբլիթներ, որը որ կնպաստի իրի, որ երեխաները նաև կարողանան սնվել, հետո դասապրոցեսը շարունակել։ Մյուս ծրագիրը դա դասարան AM հենց այդպես կոչվում է, դա էլեկտրոնային արդեն կայքն է, որտեղ որ պետք է երևա աշակերտների, դպրոցների, աշակերտների թիվը, դասամատյանը որպես այդպիսին և գնահատականները։ Սա հնարավորություն կտա ծնողներին, որոնք որ այսօր իրոք կյանքը ստիպել է, որ ծնողները օրվա մեջ շատ մեծ ժամանակ զբաղված լինեն աշխատանքով և շատ հաճախ մի քանի աշխատանք կատարել, գոնե հնարավորություն կունենան էլեկտրոնային տարբերակով տեսնել ինչ է կատարվում իր երեխայի հետ, ինչպիսի գնահատականներ ունի։ Արդեն մարզում բոլոր տարածաշրջաններում վերապատրաստումներ անցել են դպրոցների օպերատորները, որոնք որ դպրոցներում էլ ուսուցիչների հետ դա կկազմակերպեն և կմիանանք այդ ծրագրին դասարան AM կայքին, մեր դպրոցները նույնպես կմիանան։ Ուրախալին այն է, որ այսօր չկա դպրոց, որտեղ մուտք գործած չլինի նորագույն տեխնոլոգիան։ Ինչն էլ նպաստելու է նոր ծրագրերի իրականացմանը։